սվերչին գիշերը սարդարապատի ճակատամարտը գաունը լեռներում զարթոն գոհարիկ Խաչմերուկ անհանգիստ ղիշեր։ Ժողովրդական նկարիչ Սարգիս Մուրադյանի տարբեր տարիներին ստեղծված կտավները, ընդհանրապես նրա արվեստը, իր մնային տեղն է գրավել խորթահայեր պարվեստի պատմության մեջ եւ ուրախալի է որ 2014 թվականին Երևանում բացվեց նրա անունը կրող պատկերասրահ, որտեղ նրա արվեստի երկրպագունները կարող են դիտել նկարները, ապաստակել տարբեր միջոցառումներ եւ ծրագրեր։ Այսօր Սարգիս Մուրադյանի արվեստի, ինչպես նաեւ պատկերասրահի գործնալական մասին զրուցելու ենք պատկերասրահի հիմնադիր նկարչուհի Զ որը զտիկի զարուհի ուրախ եմ որ հյուր ենք ալվեցիկ։ Ինչու այդքան ուշ բացվեց պատկերասրահը։ Հնարավոր չէր նկարչի կենթանության օր օրնակ 2007 թվականի երբ 80-ամյակը նշվեց։ Գիտեք, կենթանության օրը մի քիչ տարօրինակ կլներ իհարկե։ Պես կան այդպիսի օրինակներ։ Դե, ես մի քիչ դրա հետ համազայն չեմ։ Պետք է արժե որ էս, պետք է ժամանակ անցնի, տեսնես ժermanaki մեջ ինչպես է դիտվում նկարիչը եւ հասկանաս արդյոք նա արժանի ունենալ առանձին իր կենտրոնը միգուցե ավելի ճիշտ է որ ինքը թանգարաններում ցուցադրվի ڇնայց էլի թանգարաններում բազմաթիվ թանգարաններում կան իր աշխատանքները բայց ազգային պատկերասրահում ասենք ազգային պատկերասրահում երևի թե ամենամեծ մասը իր հայտնի թեմատիկ գործերի դուրսնել կան Верջերս իմացանք, որ Ալմաաթայի պետական պատկերասրահի գլխավոր դահլիճում կախված է Խաչմերուկ մեծադիր կտավը։ Դրանք ժամանակին բոլորը պետական պատվերով արված աշխատանքներ էին, որոնք հիմնականում դես, է սովետական ժամանակի էտպես էր։ Մոսկվայից գալիս էր պատվերը, նախարարությունից կամ միությունից, հետո նկարիչը մի տարի, ասենք, ուներ ժամանակ, անում էր այդ մեծադիր գտավը, ինչ որ թեմա էր առաջարկվում, ասենք թե, չգիտեմ, հաղթանակի 60-ամյակ կամ հաղթանակի 40-ամյակ, եւ իհարկե շատ նկարիչներ ավելի կոնյեկտուրային աշխատանքներ էին անում այդպեսի ժամանակ։ Եթե մենք խոսենք, որ այդպեսի ժամանակները այժմում էլ եւ մնալ այդ թեմայի մեջ, որ իմաստով եւ նայող աշխարհ։ Օրինակ Լենինի Հոբելյանին նկարել ինդուստրերը նկարը։ Հա, հենց այդպես և ճիշտնասած իր մահից 1 ամիս առաջ երբ որ արեցինք մեծ ծուցանտես պատկերասրահում ինքը չգիտեր, ինքը արդեն շատ վատ առողջ էր և գնացի ուրեմն իրենց պահոցը նայեցի, որ 14 մեծադիր կտավ կան, այնիսկ կար որ կտավ հանված էր շրջանակի էտիր, յենթաշրջանակի վրայից արվեստանոցում հայրիկին դեռ բան չի ասել արվեստանոցում ուրեմն նայեցինք հավաքեցինք առաջի փորձերիմ շատ շատ անհանգիստ էին բայց պատկերացրեք որ 4 սրահ ցուցանձ արդեն հราวիրատոմսը տպված արդեն աֆիշաները տպված ես մտան անջարան հայրիկին ասում եմ ցուցանձենք անելու ինքը սարսափելի բարկացավ սկզբից ինչու ասաց ուզում եք ինձ խայտարակ անեք ես չիմանամ ինչ եք անում ասի միան նախ մի անգամից вахեցա ասացի ես, ես չեմ աննում պատկերս արանաանում ու ինքը արդեն տարիներ դուրս չեր գալիս տնից ու ես գում եի իրա վախը արդյոք կգան արդյոք կնայ կհիշեն ու երբոր ինքը տեսավ այդ հերթը աստիճանն առնտակի վրա որ թեղ չկա դալիճում որան հերթ կաննած մինչև պատկերը հրաբարակ հանգստությունը, որ ճիշտ չի կազմակերպվել թե, գուցե կարինչոր բան որ չեն հիշում իրեն, մռածվածության այդ տեսած դաշտում։ Ասա, ինքը միշտ շատ ինքնուրույն մարտ է աղել, ինքը ինքը ամեն ինչը որոշող, ամեն ինչ անում է շատ ակտիվ մարտ է, եւ երեւի մտածում է որ ոնց կլնի առանց իրա, եւ ուրեմն ցուսանդեսը ծածվեց, հիանալի անցավ, չնայած ավախ Պաշտոնյաներից ոչ ոք չէկ, ավ չնայած բոլորին հրավերներ ուղարկված էին։ Հյանալի անցավ ծառհանդեսը, անցավ մի շափատ, ինքը արդեն գիտե կեն որ մարդը ամած-գամած հեռանում է, բայց դեռ ոդքի վրա էր, ասաց ինձ մի անգամ էլ՝ տար պատկերը սրա։ Ես իրան վերեցի մեքենայով, բարձացրեցի, ու այդ այդ ժամանակ դահլիճներում քիչ մարդ կար, երկու-երեք հոգի մեծը ցույց ընկեր արժե տալ իր աշխատանքներին հիմնական իրեն կարևորագույն կոմիտասներն էին կախված որթիները չվերադարձան երկու հարսանիքները հրաստանի հարսանիքը երվանիք, եւ Երևանյան արդեն այդ գրոտեսկային մի քիչ ոնցոր ինքը կանխատեսում էր այդ բարոյական անկումը կախված էին իր ավտոպորտրետները մայրիկի սպորտրետը մեր դիմանկարը Եթե իսկը մի մի ժամ դահլիճով պատթվում էր։ Նույնիսկ գնաց նստեց աթոռին իր ինքնանկարիտակ։ Ինչոր ի ցանկություն, ճաշակ, չգիտեմ, հաշվի առել է էս արդեն պատկերացրած հիմնադրելիս այդ բաները ստեղծելիս։ Ես չէ, կարծում եմ, որ ես այնքանով գիտեի իրան, որ այն ինչոր եսանում եմ ինքը դեմ չեր լինի ինչը որոշեցի հիմնադրել այդ օնդերս 팟կասը։ Ահա նախ նախ հայրիկի մահից հետո երեք ծուսհանդես կազմակերպեցին։ Գրքի շնորհանդես արեցին զուգահեռաբար փոքրիկ ծուսհանդես։ Հետո մի փոքր ծուսհանդես արեցին Կղղարվեստի ակադեմիայում, որտեղ ծուսադրվեցին իր ճանապարհորդական էտյուդները եւ ը նախապատրաստական աշխատանքները մեծadır այսինքն էսկիզները ես Այ՞, Այս ուզում եայի որ ուսանողները ես ինքս նկարիչ եմ ուզում եայի ուսանողները տեսնեն աշխատանքային process-ը դրա համար արեցինք այնտեղ ես զգացի որ ինձ չափազանց դուր է գալիս նախ ես նորից անընդհատ հայրիկիս հետ եմ Իսկ մենք ընկերներ ենք, բացի հայ ու զավակից մենք ընկերներ ենք եւ համախոհներ ենք, ոչ միայն արվեստի հարցում, այլ ընդհանրապես։ Սոցիալական, քաղաքական, ուրեմն հետո արեցինք 85-ամյակի ծուսանդեսը նկարիչների միությունում եւ ես ծուսադրեցի չծուսադրված աշխատանքներ, որոնք երբեք չեն։ Եվ մարտիկ զարմացած ինձ մոտենում էին ու ասում էին՝ Ոոնց Մուրադյանը աբստրակցիոնիզմը արել, ոնց չի գեմ սիմվոլիզմը արել, որովհետև հայտնել պատմական թվ պատիկ նկարներով հիմնականում։ Այո, էտյուդային էսպես արագարված դիմանկար, կոչվում էր իմ ժամանակակիցը, բայց քանի որ ինք այնտեղ ամեն ինչ կա այդ ցուցահանդեսում, եւ ես գացի որ ինձ ուղակի դուր է գալիս, էդ նույն ընդհացքում փակվեց ամուսնուց գրասենյակը, ամուսինը սոթաչու է եւ սեփական ավիան կերություն ուներ։ Ամուսինը իր ընկերությունը փակեց ինչինչ պատճառներով եւ ինձ ասեց, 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 եթե ինչ որ բան անելու ես, արի անենք։ Ինքը միշտ իմ կողքին է, միշտ ինձ սատարում է։ Նույնիսկ կարող եմ այսպես ասեմ, որ առայժմ մեր Պատկերասրահի սպոնսորը ինքն է, ճի նայած մի քիչ խնդիրներ ունենք արդեն։ Կուզեինք ավելի ավելի լուրջ սպոնսոր գտնել, որ կարողանային դուրս տանել ծուսանձներ, օրինակ ծրագիր ունենք մրցույթ անելու 7000 նկարիչների, վերջնական մրցանակը, որ լինի Սարգիս Մուրադյան պատկերասրահում ցուցադրվելը։ Այսպիսի ծրագրեր կան, դեն նոր ենք, ես կարծում եմ կամաց-կամաց ըը կկարքավորվի Ինչ ցույց տվեց այս 1 տարին։ Տարբեր Դա միջոցառումներ եղան եւ արծո Մեկ տարի չի, ար... չի անցել։ 7000-ները ավել Մեկ տարի չի անցել։ 5 ամիս։ Նոյեմբերից։ Այո, ինչ ցույց տվեց այս 5 ամիս։ Արդյոք Սարգիս Մուրադյանի ալվեսն աշխատո՞ւմ է հետաքրել հատկապես 7000-ներին։ Թե՞ մարտիկ հիշողությամ գալիս են դե՞ս։ Չէ, 7000-ներ գալիս են։ Մենք վածել ենք ցույցահանդես։ Հա մեր չորրորդ ցույցահանդեսներ 5 ամսում առաջինը դեբացեցինք Սարգիս Մուրադյան Մայրիկի հիշատակին նվիրված Կինը Մուրադյանի արվեստում Այո, մայրիկը ծնոր էր մահացել իր հիշատակին նվիրված Կինը Մուրադյանի արվեստում Ես կարծում եմ, որ Գերեթիկ Ծուզան դیسر Չնայած արվեստի մասին երբեմն ճիշտ չի էտպես խոսала, բայց մարդիկ գալիս էին եւ ես հերրից նայում էի։ Դահլիճում որ պատտվում էին, ես նայում էի մարդիկ ժպտում էին տաշըդ հետաքր հատկանիշ է երբ որ դու քեզ չեն տեսնում ու դու նայում ես ինքը ո՞նց է նկարին նայում հետո մենք ես ինքս հravirեցի հայկ ביանջանին որի աշխատա աշխատա ոճին ծանոթ էի որ իր սրտացավությունը ես ինքս շատ սոցիալական եւ հասարակական ակտիվ մարդ եմ ը երևանի ուրեմն ճարտարապետական հուշարձանների ոչնչացման այդ պրոցեսները ինքա անդատ Քանի որ չի կարողանում կանգնացնել, գոնե նկարահանում է, հա, մենք արեցինք ցուցահանդես, որտեղ մի պատը փակշու կաներ, մի պատը կրկեսներ փլված, մի պատը Զավարտնոց Օտանավակայանը, այսպես ամեն պատ իր թեմատիկ, ուրեմն 70-ական պալատը։ Պատկերացրեք, որ բավական հաջողություն ուներ 20-ից ավել։ Հաճոր ցուցահանդեսը նա եղերնի 100-ամյակի օրերին Նազիկ Արմենակյանի ֆոտոշարքներ վերաբացների, ուրեմն այդ տատիկների, պապիկների, որոնք արդեն չկան 10 տարուց առած, ու տենց ստացվեց, պատահաբար ստացվեց, որ ֆոտոներ հիմնականն ու ես ինքս նպատակ ունեի անպայման ամդրադառնալ 100-ամյակի թեմային։ Հա, ես 3-ամիս հավաքում եի աշխատանքներ Հովանես Զարդարյան Ա Հենրիկ Մամյան, Սարգիս Մուրադյան, Սուրեն Սաֆարյան, Տիգրան Թոկմաճյան, Երեմ Վարդանյան քանդակագործ, ը եթե Սիրավյան, Հիանալի Սիրավյանի այ, այ. Կոմիտասի պորտրետը։ Ես ворոշ աշխատանքներ ուղակի չվերցեցի։ Ես գնացել էի Մարդկանց տները, նայել էի, խնդրել էի, որ ես աշխատանքները դրեք մի կողմ, մեր ցուցահանդեսի համար։ ը Չուզեցի շատ ողբերգական նոտայի վրա անեմ։ Ես զգացի, որ բոլորը հոգնել են։ Չուզեցի նույնիսկ այդ բարո օգտագործել, ուրեմն ցուցահանդեսի պատարի մեջ։ Եվ քանի որ Կոմիտասի կերպարները եւ ընտրեցի ընտրությունն էլ շատ չեր անկեղծ ասեմ, որովհետեւ երբոր զանգահարում էին շատ քչեր ունեին աշխատանքներ, թողներեն են մարդիկ, որոնց միգուցե չեմ հիշել, չեմ զանգահարել որտեվ բոլորին չեմ ճանաչում։ Շատ-շատ են նկարիչները։ Եվ այստեղ Կոմիտասը Թերեզ վերասնության խորհտանիշը ավելի շատ վերապրման, վերածնության, արժևոր, արվեստագիտի ավելի շատ եւ եթե գաք եւ երեւի հերոստատի դողներն են լսելուց հետո կգան կնային, փորձել են Կոմիտասի կերպարի կողքը հիմնականում գarnanային пейզաժներ ցոծադրել, эсپس էքսպոզիցիան էնպես է արված ու վերջանում է Սասունցիների քրողդ քոչարիով։ Այսինքն փորձել ենք լավատեսական լուսավոր եւ ապագայի հետ կապված լուսավոր բան ստեղծել ցուցադրում։ Ինչմիջի մեծ հետակրկրել է եւ թերեւս նաեւ հերոստատողներին էլ կհետակրկրի, թե որտեղից ը մուրադյանի հետաքրությունը կոմիտասի կերպարի նկատմամբ եւ հատկապես խորթային շրջանում եւ հատկապես միջեւ այդ ժամքը այսպես ասած 60-ականների 56 թվականն է չէ նկարը ստեղծվել թայտնի ինչպես տածված եւ ինչպես թուրտվեցին ընդհանրապես ասեն եւ դա հետագայում փիթադրվել է նա մոսկվայում եւ այլուր եւ իր հայրը եւ իր մայրը ցեղասպանությունից բազապուրտ եղած էին ծանոթացել էին Երևանում а եւ հայրս պատմում էր ճիշտն ասած շատ չէր պատմում ես իմա շատ ափսոսում եմ որ շատ հարց չեմ տվել որ իրանց տանը միշտ այդ թեման շշուկով խոսվում էր ինչու շշուկով որտեվ բոլորը գիտեն որ այդ թեման արկելված էր որպես նացիոնալիզմի արտահայտություն ընդհանրապես որևէ բան ինչ որտեղ վերա ինչ որ Ia բերվում էր ազգային հարցին Եվ շշուկով էին խոսում, բոլորը հիշում էին 37 թիվը միշտ այսպես, աչքի առաջ էր, որ այն մարտիկ, որոնք վերապրել էին շատ-շատերը ու ողկի գնացին կորան, կրկին, եթե Թուրքիայը մարvez մտավորականության ջարդ, նույն մտա նույն ձևի մնացածների մտավորականության ջարդ արvez ստալինյան շրջանում, եւ այդ թեման իրան միշտ հուզել էր։ Ինքը ուզել էր ինստիտուտում ավարտական դիпломը անել ավարայերի ճակատամարտ թեմայով։ Դա Երևի քիզները գաթեմ կա։ 51 52 թվներ, երբ Արասարքսյանը իրան խորհուրդ էր տվել, հանդրահայտ Արասարքսյանը խորհուրդ էր տվել Չանդրադառնալը, ասել էր՝ «Թող մնա հետո, մի գուցե կգա ժամանակը»։ Եվ ինքը իր հուշերուն պատմում էր, որ առաջի անգամ ես արեցի վող չնի ինչ որ սիրտը սوزում էր մնացած ժամանակ ողջ կյանքում ես վստահաբար ասում եմ որ ինքը միշտ նկարում էր ինքը իր իր սրտից էր բխում այսինքն ինքը չեր հետևում քաղաքական գծին ինքը չեր հետևում այն դիրեկտիվներին որոնք կուսակցությունը կարող էր ասենք թե իջածնել նկարչական թեմաների համար բայց ինչպես որ դա ընդունվում տարբեր շատ քննադատոր են երբեմն։ Ինքը նախ կուսակցական չեր, երբեք կուսակցական չեր եղել, եւ Զարմանալիորեն ազատ մարդ էր սովետական ժամանակի ճափանիշներով, աշխարհի մարդ էր, այսպես ասեմ։ Ինչ որ ես հիմանայում եմ, նույնիսկ անկախ Հայաստանում շատ մտավորականներ չեն կարողանում հասնել այդ ազատության աստիճանին, էլի, չգիտեմ, դա ինչ երևի դա ինչ որտեղ մարդկային հատկանիշների քաջություն, ազնվություն, արտահայտում էր։ Կոմիտասի կերպարին երևի թե Ստալինի մահից հետո այնուամենայնիվ ուղիղ ցեղասպանության թեման դեր առցելը արձ երևի թե իրատեսական չէր և ինքը անդրադարձավ աշխատային գործ չի ճակատագրին։ Ես կարծում եմ, որ այդպես է եղել, որ ինքը փորձեց Կոմիտասի միջոցով ցույց տալ այդ ողբերգությունը։ Դա հտակային անդադ վերադառնում էր 65 թվականին ունի, 69-ը, ոչ էլ Անտոնի, Կոմիտաս Հովանես Հովանեսյանի հետ, այդպես Այո։ Այո, անդադ վերադառնում էր եւ նույն ձեւ, այսպես մոտարապես 5 տարին մեկ, 7 տարին մեկ, որովհետեւ երևի թե մտավորականի այդ հավակական կերպարը ողբերգական միգուցե ինչ որտեղ զուգահեռներ էր միգուցե այդ 안տունին որտեղ կոմիտասը միայնակ կանգնած է միգուցե ինքը իրանել էր տեսնում դրա մեջ չգիտեմ կոմիտասներ նաև մուրադյանի եւ պաուլ սեվակի մտերմության այսպես պատճառը գուցե ալլը լի զանգակատան հետ կապված որովհետեւ էլ է։ մի քոկրիկ միֆ կա որ իբր իրանք մոսկվայում նոր ճանոթացել են բայց այս վերջերս ես նամակներն էի կարդում այս մայրիկիս ماہից հետո այդ արխի, արխիվը վերեցի եւ հերթով կարդում էին նամակները եւ հակառակը տեսա որ པարույրը པարույրիկինը մայան, արաչիկինը իմ հորակրոջ ընկերուհին էր եւ ես նամակներից հասկացա որ པարույրը իրանց տանը եղել է մայայի հետ Ա, Ա, բայց իրանք մտերիմ չեն ու եղել ուղակի ասենք հորակրոջս ծնունդին եղել է եւ մի քիչ այդ պատմությունը ավելի parzatsav ինձ համար բայց իրանց մտերմությունը սկսվել է մոսկվայում երբ որ 56 թวิน նանակարում է կոմիտասի վերջին գիշերը եւ այդ օրերին պետք է լիներ մոսկվայում հայկական արเวստի օրեր Ա... մեր աշտոնյաները վախենում են կոմիտասի նկարը ուրեմն դգրկեն եւ կարծես Բարսամյան Ռուբենի հորդորով այնուամենայնիվ նկարը ուղարկում են Մոսկվա։ Եվի Զարմանս բոլորին նរանջանանու ոսկե մրցանա, ոսկե մեդալեր, թե ինչ որ առաջի մրցանա գիտեմ։ Եվ այդտեղից սկսվում է այդ միֆը, որ հայրս մտնումա դահլիճ, տեսնումա Կոմիտասի նկարի առաջ կանգնածը Պարուշ Սևակը որը շփոթված ասма ովանը ո՞ ուրա նկարիչ է ով ա նկարել մի քիչ էս մի փականացվածը բայց ընկերությունը շարունակում էր եւ մի քանի նկարներ կան Պարուիջին նվիրված այո այո եւ այդ մոստային կապ կարող է տեսնել իշոս դեր գողառնում են դա իրական դեպք է եղել իրոք եւ Պարուիջ ասма դու գիտես ես հիմա ինչ եմ գրում արի գնանք ես քեզ ասեմ ու իրանք ամբողջ գիշեր Պարուիի հանրակացարանի սենյակում ուրեմն անդերցումա անլրելի զանգակատուն եւ այդ անլրելի զանգակատուն ղիրքը երբ որ լույսը տեսնում իմ մոտը այդ օրինակը པարուշսևակը մակագրելա իմ ընկերոջը ում հետ ես ճունեմ ոչ մի տարաձայնություն այսքան երկուսին էլ այդ կերպա ներշնչել է այո եւ ինչ որ իմաստային կապ կարող ենք տեսնել սիմվոլիկ կոմիտասի նվիրված նկարը ոչվում է վերջին 기շեր եւ པարուիջին նվիրված հայտի նկար կա անհագիստ 기шеր։ Անհագիստ 기шеր։ Դե իր համար բարույրի կեր բառնել դարավ սիմվոլիկ այդպես։ Շատ ողբերգականի միջ կող։ Շատ ողբերգական ու. տարավ նրա մահը, շատ Սարսափելի։ Եվ հետո մի քանի հիթ հետ, տարի հետո կարծես գիտեք երեխային որ տանն են հոկեբանի մոտ, ասում են նկարի, չէ։ Փորձում են նկարչության միջոցով ասենք ստրեսային վիճակները հանել ես կարծում եմ որ ինք այդ պահանջն ուներ այդ ստրեսը, այդ ցավը նկարչության միջոցով անընդհատ վերադառնալով չնայած ուներ մի քանի պորտրետ որ հենց Պարուիրին աշխատանքի ժամանակ, այսինքն բնոր, բնոր բնորինակից Պարուիրին ողջ կենթանի ժամանակ նկարել էր ինքը եւ Մատինա Մատիտա նկարներ ունի եւ գեղանկար որպես մուրադյանը առանձն է պատ շատ բազմազան է մեկ այլ ընթացքում արդեն արցանք պատմական թեմատիկան դիմանկարները եւ այլն բայց նաեւ 70-ական թվականներից հետո շատ հետաքրքիր է կան, այդ խաղակի պատկերները որոնք նախկինում пейզաժներ կային ասացի գառնան լեռներում զարթոնք մեկ այլ անցնում է այդ խաղային պատկերներին դա ինչպես ստացվեց եւ նաեւ այդտեղ կարող ենք տեսնել ձեր դիմանկարը Զելքրոջ նման է կարը հայտին նկարներ։ Այսինքն այդ քաղաքային պատկերը իմ քաղաքում, ես դեռ փոքր էի, ես հիշում եմ ոնց էր ինքը նկարում 66 թวิน, դե ես դեռ երեխայեի։ Երևի թե շատ սիրում էր իր քաղաքը, որովհետև մի քանիտա, մի քանի այդպեսի աշխատանք ունի, հա, խաչմերուկ, նորություններ, բայց Մոսկվա-Երևան չվերդը գուցե, չգիտեմ, քաղաքը այդպես կապված չի, բայց Եթե պետական պատվեր էր, գիտե՞ք, շատ հետաքրի էր ուրեմն դա Airflot-ի ինչ որ ամիագեր, եւ հերթական տարին 2-3 անգամ ես հիշում եմ, ես ծացումեի 포ստար կհանում եի ծրարը դա նախարարությունից կամ մի ու նկարիչների միությունից գալիս էր պատվեր։ Մի քանիտող Հարգարժան Սարգիս Մուրադյան, ուրեմն աշնանը կլինի այսպիսի խորագրով ծուսահանդես։ Այդ ժամանակ Գոհարիկը քույրես Հուորում էր Լենինգրադի համասարանում եւ մեր կյանքը մեծ, մեծ մասամ բախկացած էր իրան սпасելը ուրեմն այրոպորտում նստած սпасել ինքը զանգում էր հանգարց ասում էր կամ հերագիր էր տալի որ ռեյսը ուշանում է, է, է եւ ղոհարիկի հայտնի պատկերում է սпасումը թերևս կա եւ ղոհարիկի այդ պորտրետը որ ինքը արել էր փաստորեն վերածվեց ուրեմն այրոպորտ այրոֆլոտի նովը έτσι հետայքի դեպքեր եղել են բաց է կուզեյմի բան ասել ինչու իվերչո ինչու ստեղծեց այս արվեստի կենտրոնը աշակութային կենտրոնը երբեք դերփագա գծերը չեմ վածել մի 10 տարի առաջ եւ մեկի տանը մի արվեստաբանի տանը մի ալբոմ ձեռքս ընկավ նախագահի ուրեմն մրցանակին ներկայացված աշխատանքներ Ես թերթեցի այդ ալբոմը եւ անկեղծ ասած սարսափեցի։ Էն ինչ որ ես տեսա, ես մտածեցի՝ ինչ մեղք են ես երտասարդները։ Էս ինչ, էս ինչա սրանց գլխի ու հոգու մեջ կատարվում։ Եվ կանաչ զուգարանակոնքի վրա նստած դեղին դեղին գույնի քիներ։ Որամ դա ստացել էր առաջի մրցանակ։ Ես այնպեսի շոկային վիճակում էի, ես զանգեցի հանձնաժողովի անդամ լուսահոքի Սարո Սարուխանյանին արվեստաբան կար Իրող ես ստրես եի ապրել որ ու չուպիտիտենս լիներ ասում եմ Սարո ջան ես ո՞մեիք տվել մրցանակը ինչու եք սրան տվել առաջի մրցանակ դա sense abst մի քիչ abst մի քիչ abstract կոմպոզիցիա է բայց հիմնական հերոսը ուրեմն Զուգարնակոնքիուրն ոստած կինքն է ասաց է, ասաց, այդ հլի մեջները լավ, շատ տխուր։ Այդ հլի մեջներից լավներ։ Ինձ համար դեռ անկալելի չէ դա, ու ես որոշեցի, որ մի օր ես կունենամ մի կենտրոն, որտեղ ես կորոշեմ ինչ ցոցադրեմ եւ ինչու կցոցադրեմ, երևի թե, որտեւ ի վերջո harvest-ը պետք է մեզ դեպի լավը տանի, դեպի գեղեցիկը տանի։ Ա, Երևի թե մենք պիտի, ասենք հիմա street art- են անում, հա, 2000-երը։ Ես իրancs լրիվ հասկանում եմ, իրancs իմաստությունը, իրancs բողոքը դրանով արտահայտում են։ Եվ դա ինձ համար ընդունելի է։ Բայց գեղանկար, չգիտեմ, գեղանկարը իմ համար մի քիչ ավելի Սակիս Մուրադյանի արվեստի հետ առնչվածով այսօրվա յերիտասարները նկարիչ եւ ոչ ի՞նչ կարող են խավել իրենց համար։ Օրինակ հատկապես այդ չգիտեմ յերիտասարների պատկերները կամ ազգային յերիտասար դության 70-ական թվականների գործերում։ Գիտեք ի՞նչ, Նախի եւ առաժի, Նախի եւ առաժի յերիտասարդին։ Կարծում եմ, որ պիտի հասկանան, որ Նախի եւ առաժի պետք է լինել պրոֆեսիոնալ։ Այսինքն ցանկացած բանի նույն մոդեռนิստները կամ աբստրակցիոնիստները 20-րդ դարի սկզբի եկել են ինչ որ մի վիճակի, ասենք կամ նույն Պիկասոն կամ Կանդինսկին կամ չգիտեմ Դերենը իրանք սկզբից սովորել են նկարել։ Այսինքն առաջի բանը, որ դու պետք է անցնես դպրոց, որ դու պետք է կարողանաս մենք մեր մոտ ասում են 50-ը կունենաս, այսինքն դու նկարել իմանաս։ Հետո մի գուցե դու կգաս քո գաղապարներով, քո մեքի տրանսֆորմացիաներով դու կգաս կհասնես, հա, սեֆ սեֆ քառակուսուն, կվա ոնց են աս, քառատի։ Մի գուցե որովհետև այդ նույն նկարիչը ժամանակին նկարելալ լրիվ ուրիշ патերներ։ Բայց մի գուցե այդ առաջի համաշխարհային պատերազմը այդ ժամանակաշրջանը Իրան բերեցին հանգ հան, եւ ինքը եկավ հանգեց այդ ծեփ քարակուսուն, որ ինքը կարծես թե դատարկվել էր եւ ուրիշ ոչինչ չէր կարող պատկերել։ Ժամանակը իհարկե բերում է դրան։ Շատ են գալի ուսանողները, գալիս են Մուրադյանի պատկերասրահ, նայում են իր աշխատանքները, մի գուցե հասկանում են որ պրոֆեսիոնալիզմը եւ անկեղծությունը ամենակարևորն է եւ անկախության շրջանում Սարգիս Մուրադյանը շարունակում է ստեղծագործել ասացիք մի նկար այդ Երևանյան հարսանեկա դ գրոտեսկային պատկեր չէ դա շուտ է արել Դա շատ շուտ է արել։ Զարմանալիորեն դա արել է սովետական շրջանում։ Իսկ տանկախության շրջանում ստեղծագործում էր, որովհետև գիտենք շատ տարwebstore գետեր մտաուրապկաններ կանունեցին այդ տարակուսանկիչ, գիտեմ, անորոշության արչի։ Հրաչի Պաթեւոսյանը տանկախության շրջանում ոչ մի ղերասնական գործ չի ծեցել։ Գիտեք, եթե հիշում եք, 88 թվին, իհարկ 65 թվից բարույսևակի հետ իրենք շատ ակտիվ էին ցեղասպանության ճանաչման հարցում։ Այո և այդ նույն տարիներին Լեռնային Ղարաբաղի հարցը բարձացրել են շատերը, չի գիտեին այն ժամանակ նամակներ են գրվել, իրանք բարույսովակի է դնացել են Ղարաբաղ ստորագրահավաքներ են արել, բայց այն այն ժամանակ այդ հարցը փակվեց։ 88-ին այ այսինքն ոչ անկախ, ինչու անկախացանք, որովհետև սկսվեց Ղարաբաղյան շարժումը, և ինքը շատ ակտիվ էր այդ ժամանակ։ Այդ ժամանակ ինքը Գերագույն խորհրդի դեպուտատ էր եւ կասեմ, որ մի քանի տարի երևի թե նույնիսկ ժամանակ չէր ունենում մտներ արևստանած, որտեվ ժողովուրդը փողոցում էր, իսկ ինքը իր էույթիゃպ այնքան ակտիվ մարտեր եւ այն հարցներ իր իր համար ցավոտ հարցներ, որ ինքը չէր կարողանում մտներ արևստանը։ Հետո 297-ին, 99-ին ինքը նորից սկսեց աշխատել ը ավելի շատ բնանկարներ է անում եւ երևի թե իր սիմվոլիկ էտ երազ աշխատանքը որտեղ իր իր տունն է պատկերել եւ այդ մշուշի մեջ եղնիկը որը մարթու աչքերով ես կարծում եմ դա ինչ որ երազ էր որ ինքը որին ինքը չհասցա այդ հանդերտ լավատեսեր չէ լավատես Գենաց Ցավով։ Ինքը ասում է, ես Ա, էր, ես ցենս երկիր չէի ուզում։ Ահա լավատեսեր մի հարցում, որ ասում էր, եթե ոչ մի բան էլ չլիներ, մենք առաջի անգամ հետ հող հետ, հետ վերադարձրինք մենք Զոհի կոմպլեքսից ազատվեցինք։ Այդ ինքը 90-ականների վերջերին ասում էր, որ մի երկու կարևորագույն բան տեղի ունեցավ։ Մենք վերադարձրինք պատմական հող Եվ մենք Երևանը մաքրեցինք ուրեմն ազերիների շղթայից, որտեղ շատերը չգիտեն, որ Երևանը ամբողջովին շրջապատված էր ադրբեջանական ցյուղերով։ Եվ ոչ միայն Երևանը, Սևանի ավազանը, ընդհանրապես Հայաստանի լավագույն վայրերում, երբ որ գնում էիր, պատտվում էիր Հայաստանով, ասենք Ամենագեղեցիկ քիર્ચերով, միայն ադրբեջանական ցյուղեր էին և ի վերջո այդ օղակը մի որ ծեղմավելու էր, դե քանի որ Երևանն է, այսպես ասած սիրտը Հայաստանի, չգիտենք ինչ էր լինելու։ Ա, Եվ այդ պատերազմը կարծես եւ ինքը շատ բավարարված էր, որ գոնե Երևանը կարողացավ, բայց մյուս կողմից այն ինչ որ կատարվում էր Հայաստանում, Իրան չէր, Իրան շատ մեծ ցավ էր պատճառում։ Լավ, եւ եվ եվի ամփոփենք մեր ժամանակը սբարվում է մոտ ապագայում ինչ նոր ծոցածությունների սպասենք։ Նախ հիմա Կոմիտասը հայ 20-րդ դարի երկրորդ վերջի նկա, նկարիչների արվեստում անունները նշեցի Հակոբ Հակոբյանի անունը մռացան աշեմ Կոմիտաս չի պատկիրել, բայց ելի թեմատիկ աշխատանք է։ Հետո ըստ ծրագրի ունենք լոնդոնին նվիրված ուրեմն շարք, ֆոտոշարք, եւ ես ուզում եմ մի երտասարդ նկարիչ կա գնամ իր համոզեմ, որ մենք ծցանձանենք։ Դեռ չեմ βαցում փակագծերը, որովհետեւ դեռ համաձայնությունը չեմ ստացել։ Երկու-երեք երտասարդ նկարիչներ կան, որոնց հետ ընկերացել եմ, զերծում եմ կամած-կամած ուրեմն մտելունեմ այդ թեմային։ Կան նկարիչներ մտնում են մեր պատկերասրահ եւ ասում են ի՞նչ լավ կամերային դահլիճ է փոքրիկ։ Նկարիչների միության դահլիճը շատ մեծ է, մենք վախենում ենք մեր աշխատանքներն այնտեղ ցերևան Երևի թե այդտեղ ծուցադրենք։ Այո, խիզախություն ունեմ ասենք երիտասարդ նկարիչներին։ Զեզել հաջողություններ այս ցերագրի իրականացման ճանապարհին։ Շնորհակալություն։ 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 Սարգիս Մուրադյան պատգերասրայի հիմնադիր, նկարի Զարուի Մուրադյանի հետ զրուցում ենք Սարգիս Մուրադյանի արվեստի եւ պատգերասրայի գործնավարության մասին, ընդհանրապես շատ հարցերի արձդարձանք, որոնց պատասխանները տրվեցին, մի մասի պատասխանները գուցե չտրվեցին, բայց կարող եք ստանալ, եթե աիցել եք պատգերասրա, դիտեք նկարները։ Ցտեսություն։